Իմ քայլը բարեգործական հիմնադրամի գործադիր տնօրեն Մխիթար Հայրապետյանը եւ հայրուսական համալսարանի ռեկտոր Էդվարդ Սանդոյանը ստորագրել են գիտության եւ կրթության ոլորտում համագործակցության հուշագիր։ Էդվարդ Սանդոյանը շնորհակալություն հայտնեց համագործակցության համար, կարևորելով իմ քայլը բարեգործական հիմնադրամի գործունեությունը։ Իմ քայլը հիմնադրամի ղեկավարության հետ միասին ընդգրկելու համապատասխան հուշագիր եւ պայմանագիր, որոնցով իմ քայլը հիմնադրամը իրականացնում է շատ մի կարևոր առաջնություն նվիրատվության մեր համալսարանին։ Նվիրաբերվում է երկու մասնագիտացված լաբորատորիա՝ ֆիզիկայի և քիմիայի առարկաների գծով, և մենք չափազանց շնորհակալ ենք ընդհանրապես այս կապակցությամբ և պարոն Հայրապետյան, պետք է ասեմ, որ մենք հետևում ենք ձեր գործունեությանը և չեմ կարող այս մասին ևս երկու խոսքով չարտահայտել։ Հետևյալի մասին, որը հավանաբար տեղյակ է, որ իմ քայլը հիմնադրամը որդեգրել է վաղուց արդեն։ Ինչպիսի գործունեություն և բազմավարություն, որը ըստ էության գրեթե ամբողջությամբ նվիրված է կրթության ոլորտին, այդ թվում նաև հանրակրթությանը, ինչպես նաև մասնագիտական համապատասխան կրթությանը։ Ես առանձին պետք է նշեմ Վանտա ծրագիրը, որը իրականացվում է արդեն երկրորդ տարին մեջ, համարում են Հայաստանի Հանրապետության վերջին 30 տարիների ընթացքում իրականացված կրթության ոլորտի, մասնագիտացված կրթության ոլորտի լավագույն օրինակներից մեկը, և հպարտում, որ մեր համալսարանի ֆիզիկայի համապատասխան մասնագետները, պրոֆեսորները նույնպես ներգրավված են այդ գործընթացում, որով իմ քայլը հիմնադրամը կարողացավ այլևս Հայաստանի Հանրապետությունում մի նոր նշաձող սահմանը։ Մենք այսօր ունենք արդեն Հայաստանում միջազգային չափանիշներին համապատասխանող չափազանց բարձրորակ մասնագետներ, որոնք քվանտային տեխնոլոգիաների, քվանտային ֆիզիկայի ուղղությամբ են մասնագիտացված, իշնորիվ այն նախաձեռնությամբ, որ դուք իրականացրեցիք հրավիրելով համաշխարհային հայտնի ճանաչում ունեցող լավագույն մասնագետների տարբեր երկրներից, որոնք ներգրավված են այս ծրագրի իրականացմանը։ Եվ պետք է ասեմ, որ ծրագրի սկիզբը դրվել է նաև մեր ակադեմիկոս լավ ուսուցիչ Վարդան Մուշեղի Ազարյանի կողմից, որը իր սաներին, իր աշակերտներին ուղղեց դեպի նաև այս ծրագրի իրականացումը, որի իհարկե նախաձեռնությունը ամբողջությամբ պատկանում է պարոն Հայրապետյանի անձամբ, ձեզ շնորհակալություն։ Մխիթար Հայրապետյանը ընդգծեց, որ առաջին անգամ չէ, որ իմ քայլը հիմնադրամի և հայրուսական համալսարանի ջանքերը համատեղվում են կրթության որակի բարձրացման նպատակով։ Երկու տարի արդեն իսկ իմ քայլը հիմնադրամի և հայրուսական համալսարանը համագործակցության պատմություն ունեն, ինչպես արդեն իսկ ռեկտորը նշեց իր խոսքում, քվանտային և մեզոսկոպիկ ֆիզիկայի ոլորտում մագիստրոսական կրթական ծրագիր իրականացնելով համատեղ ծրագրի շրջանակներում։ Հայրուսական համալսարանի և իմ քայլը հիմնադրամի միջև համագործակցությունը նախատեսվում է բարձրագույն կրթության ոլորտում համատեղ միջոցառումների կազմակերպում, ինչպես նաև ժամանակակից միջազգային գիտելիքների կիրառմամբ ծրագրերի իրականացում, այդ թվում հայրուսական համալսարանի ուսմունք դպրոցի համար նոր լաբորատորիայի բացում։ Մեր ուշադրության և խոշորացույցի տակ ենք վերցրել համալսարանի ներքո գործող դուրս դժկարոցի դպրոցի ուրեմն կարիքները մասամբ մեր հնարավորությունների շրջանակներում օգալու հարցը, մասնավորապես հարցը վերաբերում է բնագիտական առարկաների գծով ժամանակակից սարքավորումներով համալրված կամ դրանցով կահավորված լաբորատոր սարքավորումների։ Երկու կողմերն էլ ցանկություն հայտնեցին շարունակել արդյունավետ համագործակցությունը Հայաստանում կրթության զարգացման գործում ներդրում ունենալու համար։ Հիմնադրամը արդեն ամիսներ շարունակ իր համար կարևոր ուղղություններից մեկն է վերցրել, ինչպես Հայաստանի Հանրապետության մարզերի
հանրակրթական կրթական հաստատությունները, այնպես էլ հայաստանյան բուհերի ներքո կամ դրանց դուստր կարոց համարվող հանրակրթական հաստատությունները լաբորատոր սարքավորումներով հագեցնելու առաքելությունը։ Եվ այս առումով թեկուզ եւ համեստ մեր աջակցությունը, բայց առավել քան վստահ եմ, որ այն համագործակցությունը, որ ձևավորվել է երկու կառույցների միջև, ևս մեկ ապացույց է այն մասին, որ Ինքայլի հիմնադրամը եւ հայ-ռուսական համալսարանը դեռևս երկար ճանապարհ ունեն միասին անցնելու։ Շնորհակալ եմ։ Լաուրա Ավագյան հատուկ Rau TV-ի համար։